Մարզկենտրոն Իջևանում շարունակվում են ներքաղաքային ճանապարհների բարեկարգումը։ Ամեն տարվա սուբվենցիաներում ճանապարհաշինությունն առաջին տեղում է։ Այս տարին ևս բացառություն չէ։ 2023-ի սուբվենցիոն ծրագրերը նախորդից ավելին են, ներառում են և քաղաքը, և գյուղերը։ Հանուր գումարը կազմում է սուբվենցիոն ծրագրեր 2023 թվականի 2 միլիարդ 300 միլիոն դրամ։ Ծրագրերի մեջ նախատեսված են ասֆալտապատման աշխատանքներ, ուրակների բարեկարգում, ինչպես նաև սալիկապատում, տուֆքարով, ոռոգման ցանցի արդիականացում և խմելու ջրագծեր։ Ճանապարհաշինությունը այս ծրագրում առաջնային դեր է խաղում, քանի որ դեռևս ունենք անբարեկարգ ճանապարհներ, մասնավորապես գյուղական համակներում։ Արդեն սկսվել են Իջևանի ամենաերկար և անբարեկարգ ճանապարհներից մեկի շինաշխատանքները։ Ծայրից ծայրը 1 կիլոմետր է, 500-ը վերանորոգված է, 480-ն էլ վերանորոգվում է։ Եզրաշարերը համարյա ավարտին հասնում, բայց հողային աշխատանք խանգարվում է անձրևային եղանակների պատճառով։ Ճանապարհաշինական երուզեր է սպասվում Իջևանի մի քանի փողոցներում։ Այս տարի կասֆալտապատվեն ընդհանուր առմամբ մոտ 5 կիլոմետր ճանապարհ և բնակելի շենքերի բակեր։ Եվս 2 կիլոմետրից ավելի ճանապարհ կսալիկապատվի։ Բացի ճանապարհաշինությունից սուբվենցիոն ծրագրով կբարեկարգվի 3000 քառակուսի մետրից ավելի տարածք զբաղեցնող Մայր Հայաստան պուրակը։ Արժեքը մոտ 49 միլիոն դրամ է։ Մեկնարկը տրված է։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։